Մենք քննարկում ենք, շատ ցավալի է, որ թեկնածում դահլիճում չի, բայց կարծում եմ, որ իր աշխատասենյակում լսում է, մենք քննարկում ենք ազգային ժողովի, որոնց հանձնաժողովներն են կարևոր, բայց կարևորագույն հանձնաժողովներից մեկը, ամենածանրաբեռնված հանձնաժողով, որում իմ խորին համոզմամբ շատ հաճախ, որի ներսում կուսակցական գծերը մաքրվում են, հանձնաժողով, որի ներսում մենք հանդես ենք գալիս որպես մեկ ֆրոնտ, մեկ խրամատ, և դա բնական է։ Գիտեք, իմ համար շատ անընկալելի էր, որ համացանցում տեսանյութը կա, որևէ նոր բան չեմ ասի, բայց թշնամի երկրների ներկայացուցիչների հետ իրենց տոնը, Նովրուզը տոնած պարերով և ուրախությամբ Մարիա Կարապետյանը հարգելի, մեր հայրենասիրությունը և հանուն հայրենիքի աշխատելու ունակությունները երեք կասկածի տակ էր դնում։ Տիկին Կարապետյան, ձեր այսօրվա խոսքի մեջ դուք շատ լավ, որ սկսել եք Սերժ Սարգսյանի ելույթները կարդալ, շատ-շատ լավ, բայց որ կարծում եք ամբողջությամբ կարդացեք, ոչ մեր, որ մեջ բերում եք, ամբողջությամբ մեջ բերեք։ Կազանի բանակցային գործընթացի պարագայում խոսք գնում էր երեք իրարից անբաժանելի փաստաթղթերի մասին, երկու երկրների միջև, Մինսկի խմբի համանախագահների միջև հայտարարություն և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հայտարարություն, որոնցից յուրաքանչյուր ուներ մի մակարդակ և մի շատ կարևոր Հայաստանի համար կետերի բարձրաձայնումներ, հստակ կա դա գրված։ Դուք խոսում եք շատ ու շատ կետերից կապված Ղարաբաղյան հիմնախնդրի կանոնակարգման հետ, որոնք պարզապես հանված են կոնտեքստից, բայց դրա մասին հետագայում մենք առանձին ելույթով կխոսենք։ Տիկին Կարապետյանը խոսում էր մի մարդկանց հայրենասիրության կամ հայրենիքին համար աշխատելու մասին, որոնք չունենալով մանդատ Եվրոխորհրդարանում գերիների հետ կապված հայտարարություն են անցկացրել, որոնց հետ, և դա նորմալ է, և դա ճիշտ է, 7-րդ գումարման ազգային ժողովի ձեր գործընկերները, որոնք այս կամ այն կերպ խորհրդարանական դիվանագիտության հարցերով էին զբաղվում, խորհրդակցում էին, և դա նորմալ է, ես դա երեսով չեմ տալիս, դա տրամաբանական ինստիտուցիոնալ հիշողություն է։ Դուք խոսում եք մի մարդկանց հետ, որոնք որպես հանրապետական կուսակցություն, ավելին ասեմ, որպես հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպություն 44-օրյա պատերազմի ընթացքում ավելի շատ միջազգային և ավելի կոշտ ռիտորիկայով միջազգային հայտարարություններ են բերել, քան խորհրդարանը։ Ու դուք կասկածի տակ եք դնում, թե արդյոք մենք կարողանանք համատեղ ճակատով հանդես գալ միջազգային աջակցություններում, թե ոչ։ Էրեկ պարոն Աղաջանյանը խոսեց վերջին 30 տարիների բանակցային գործընթացը ժամավաճառություն որակելով, լուրջ եք ասում, բա հայրենավաճառության մասին ոնց խոսենք։ Ախր 2016 թվականի քառորյա պատերազմի հաղթանակը կասկածի տակ դնել, հաղթանակ, որը վաստակել են զինվորից մինչև գերագույն գլխավոր հրամանատար, կասկածի տակ դնել, որ դրանից հետո տեղի ունեցած դիվանագիտական հաղթանակները, ես խոսում եմ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունից, հիշեցնում եմ, Մինսկի խմբում Թուրքիան էլ կա, մի հատ հիմա ինձ ոչ թե կողմ էր հանդիսանում այդ պահին, մեր տղեկին վնասում էր, սպանում էր, այլ այդ հայտարարության հետ համակարծիք էր, այդ է դիվանագիտական հաղթանակը։ Շարունակում ենք, պարոն Աղաջանյանը ակնարկեց, և ես դրա մասին էի ասում, որ դա հետագայում խոցելիություն կմտցնի, որ դա ոչ թե մեր զինված ուժերի կողմից պարտադրված խաղաղության վերահաստատում էր, այլ ինչ-որ կասկածելի պայմանավորվածություն։ Նախ պարոն Աղաջանյան, ով խոսի քաղաքացիական պայմանագրի վերջին շրջանում շրջանառվող լուրերի հետ կապված, ես չէի համենայն դեպս ձեր փոխարեն խոսի գաղտնի պայմանավորվածությունների մասին, դա մեկ։ Երկրորդ, լավ, մենք չենք հասում այդ պայմանավորվածությունը, Ռուսաստանի դաշնությունը ինչի դրա մասին չի խոսում, եթե կար ինչ-որ իբր խոստում, ինչի Ռուսաստանի դաշնությունը դրա մասին չի բարձրաձայնը, էլ չեմ ասում թշնամին։ Շարունակելով, դիվանագիտական հաղթանակեր ապրիլյանից հետո նաև Վիեննան և Սանկտ Պետերբուրգը, որը ձեր արտաքին քաղաքականության ընթացքում մսխվեց, մի տարուց ավել բանակցություններից հետո նոր մեկ անգամ այն ժամանակվա արտաքին գործերի նախարարը հիշատակեց Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի համաձայնագրերի մասին։
Դուք, պարոն Աղաջանյան, երեկվա հարց ու պատասխանի ժամանակ նաև խոսեցիք Ալեքսանդր Սարգսյան, մեր գործընկերից ինչ-որ մեկը հարցրեց Ալեքսանդր Սարգսյանի 50%-ների հետ կապված, ու դուք տվեցիք մի պատասխան, որը շատ նման է այն անեկդոտին, որ ես անանաս չեմ կերել, բայց հարևանիս աղջիկը տեսել է ոնց են ուտում։ Ինչ է նշանակում, ես անձամբ չգիտեմ, բայց լսել եմ, որ նման բան կա, կան քրգործեր, տեղեկացնեմ, չկա նման քրգործ, չկա, գոյություն չունի, դա հերթական միֆն է։ Հիմա վերադառնանք իմ ու պարոն Աղաջանյանի հարցու պատասխանին։ Ես տվեցի մի հարց, որը վերաբերվում էր արևելյան գործընկերության նոր ձևաչափին, որը անվանում են տրիո, դրա մեջ մտնում են երեք երկրներ։ Չգիտես ինչի, պարոն Աղաջանյան, ենթադրում եմ, պարզ է, որ պարոն Աղաջանյանի աշխատանքային բեքգրաունդը արտաքին հարաբերությունները չեն։ Պարոն Աղաջանյանը որոշեց ոչ թե ասել, որ գիտեք ինչ, ես այդ տերմինը չգիտեմ, այլ որոշեց ինչ-որ ավելի այդպես հարցակողական փակել այդ խոսակցությունը։ Պարոն Աղաջանյան, ես դա չէի տալիս նրա համար, որպեսզի ցույց տամ, դուք դա գիտեք, չգիտեք, գուցե գիտեիք, վստահ եմ, որ երեկվա ընթացքում Google-ը քարել, չեմ կասկածում, որ դուք ինքնակրթությամբ եք զբաղվում, այդտեղ ես կասկած չունեմ։ Այդտեղ շատ ավելի պարզ հարաբերություն էր, շարունակելով դինգասպանի հարցադրումը։ Ես ունեմ հրավեր, ինչ եթե չեմ սխալվում, նաև մնացած ֆրակցիաները, հենց այդ ֆորմատով միջոցառման, ու ինձ հետաքրքրում է մեր երկրի խորհրդարանը այդ ֆորմատի հետ գործակցության, ինչ տրամաբանությունն է որդեգրել։ Գիտեք, երեկվա հարց ու պատասխանը պարոն Աղաջանյանի շատ ճղաձիկ էր, չեմ ուզում որպես վիրավորանք օգտագործել այդ բառը, այլ որպես էմոցիայի նկարագրում, շատ ճղաձիկ էր։ Ընտրվելու պարագայում, պարոն Աղաջանյան, դուք ստիպված եք լինելու շատ ավելի հավասարակշռված ձեզ դրսևորել, որովհետև ձեր դիմաց լինելու եմ ոչ թե ես, ես բնականաբար ձեզ չեմ ատում, ընդամենը քաղաքական հակառակորդներ ենք, մրցակիցներ ենք, այլ լինելու են մարդիկ, որոնք ձեզ, մեզ բոլորիս ատում են, լինելու է թշնամին, լինելու է այն թշնամին, որը փորձելու է դիվանագիտության իրենց արևին քաղցր լեզվով արդարացնել այն ամենը, այն վայրագությունները, որոնք արել են իրենք Ղարաբաղյան պատերազմների ընթացքում, փորձելու են արդարացնել արգելված զինատեսակների օգտագործումը, փորձելու են հերքել տերրորիստական խմբերի, ահաբեկիչների, վարձկանների մասնակցությունը, այ իրանք ձեզ ատելու են, ու իրենց պարագայում ձեզ շատ-շատ պետք կգա հավասարակշռվածություն և սառնասրտություն։ Կարծում եմ Տիկին Գասպարյան ելույթիս տրամաբանությունը պիտի որ հուշի, թե իմ եղած կամ չեղած տաղանդները ի սպաս պետությանը օգտագործվելու, թե ինչ տրամաբանությունը։ Ակնկալում եմ, որ այսօրվա իր եզրափակիչ խոսքում պարոն Աղաջանյանի ռետորիկան փոխված կլինի, ամենայն դեպս իմ կարծիքով դա տրամաբանական կլինի, և հետագայում այս կամ այն խնդրին չտիրապետելու պարագայում, որտեղ ամեն ինչ իմացող մարդիկ ոչ մի տեղ և առավելևս այստեղ չկան, մենք պարզապես կփորձենք ավելի կառուցողական ընկալել հարցը, այլ ոչ թե հարցը ընկալել որպես քաղաքական դիվիդենդ չհայելու հնարավորություն։ Եթե իհարկե ձեր պատկերացրած տրամաբանությամբ լինի և այս խորհրդարանը իր մանդատը ամբողջությամբ սպառի, ես ուզում եմ վստահեցնել, որ մենք ընտրությունների պատրաստություն չենք տեսնում, մենք քաղաքական դիվիդենդների համար մասնագիտական, իսկ մշտական հանձնաժողովները մասնագիտական կառույցներ են, դրանց ընտրության ժամանակ քաղաքական դիվիդենդ չենք շահում, մենք տալիս ենք հարցեր, որպեսզի հասկանանք առաջնահերթությունը։ Նույն Նավալնեի մասին խոսելու ընթացքում դա հիմնական լեյտմոտիվն է միջազգային քաղաքականության հիմա, այն բոլոր խորհրդարանական խմբերը, որոնք աշխատելու են 8-րդ գումարման խորհրդարանի շրջանակներում, առնչվելու են այդ հարցի հետ, ու տրամաբանական է, որ այդ հարցը հնչում այս դահլիճում, որին կարող է լինել պատասխան, մենք առանձին միասին դրա մասին խոսենք, չէ, չեք լսում ինձ, պարոն Եղան,
Կարող է հնչել պատասխան, գիտեք ինչ մեր երկրի դիրքորոշումը, բայց կամ մեր քաղաքական ուժի դիրքորոշումը, մենք ձեզ կհայտնենք։ Մի խոսքով, ես ակնկալում եմ շատ մեծ ուշադրությամբ, թեպետ պարոն Աղաջանյանը կարծես ոչ այդքան ուշադրությամբ է որոշել ինձ լսել, դալիճում չգտնվելով, բայց ես շատ մեծ ուշադրությամբ եմ լսելու պարոն Աղաջանյանի ելույթը հասկանալու համար, արդյոք ինքը ունի այն հատկանիշները, որոնք մեր պատկերացմամբ պիտի ունենա արտաքին կապերի մշտական հանձնաժողովի ղեկավարը։ Շնորհակալ եմ։